Դեկտեմբերի 12-ին ժամը 17:30-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում Մայրաքաղաքի հիվանդանոցներից մեկի բուժքույրը հաղորդում տվեց, որ նախորդ օրը ժամը 17:30-ից մինչև ժամը 18:00-ը, ինչ որ մեկն աշխատասենյակի սեղանին դրված իր դրամապանակից գողացել է 130 000 դրամ և 30 եվրո։ Քրեական հետախույզները գողությունը կատարած անձին և գողունը հայտնաբերելու ուղղությամբ տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեցին, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինի Շահումյան 16-րդ փողոցի բնակիչ Էդգար Հովանիսյանը։ Կասկածյալը նույն օրը Գյուլի Քեխյան փողոցից բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ Հովանիսյանը նշվածից զատ դեկտեմբերի 2-ին Արամի փողոցում գործող գեղեցկության սրահում մի կնոջ պայուսակից դարձյալ փող է հափշտակել։ Դեկտեմբերի 10-ին Քանաքեռ Զեյթունի բժշկական կենտրոններից մեկում զգեստապահարանում դրված պայուսակից գողացել է դրամապանակ, որի մեջ եղել է փող նույնականացման և բանկային քարտեր։ Հանգամանքները պարզվում են։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Գողությունների փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։